Սիրիայում մի իրադրություն է, երբ բոլորը անկախ տարիքից են ուզում հեռանալ։ Միայն Թուրքիայի հետ սահմանին գտնվող Ռեյհանլիի փախստականների ճամբարում այսօր կա սիրիացի 3000 փախստական, մեծ մասը երեխաներ։ 14-ամյա Մուստաֆա Հարմուշը իր ծնողների հետ այստեղ եկել 8 ամիս առաջ։ Մուստաֆայի հորեղբայրը առաջիններից էր, որ լքեց ժողովրդի վերազենք կիրառած բանակի շարքերը, որին սակայն Սիրիայի անվտանգության ուժերը կարողացան առևանգել ու հետ տանել Սիրիա, ստիպելով խոստովանել պետական հեռուստատեսությամբ։ Մուստաֆայի մորեղբոր ավակ որդուն ավելի ուշ հայտնաբերեցին սպանված, ծառին կապված։ Նրա աչքերը արագ են լցվում արցունքով, երբ Ամերիկայի ձայնի մեր թղթակիցը հարցեր է տալիս հայրենիքի մասին։ Նրանք ձերբակալել և սպանել են իմ հորեղբայրներին, անընդհատ ասում է նա։ 13-ամյա Սառան այստեղ է հասել Հոմսից, ուր բանակը սարսափ տարածելու նպատակով պարզապես ոչնչացնում է տները։ Սառան հիշում է Ալյունն ամենուր ու թե ինչպես էին կառավարական ուժերը սպանում մարդկանց։ Երբ հեղափոխությունը սկսվեց, վարչակարգի մարդիկ սկսեցին առևանգել հատկապես աղջիկների։ Սառան նամակ է հղել երկրի նախագահ Բաշար Ալ-Ասադին։ Բաշար, մեզ հանգիստ թող, մենք կենդանիներ չենք, մի ստիպիր, որ մարդիկ մեռնեն վշտից։ Մեկ տարվա ընթացքում Սիրիայում 400 երեխա է զոհվել, հարյուրավոր այլոք դարձել են հաշմանդամներ, իսկ թե որքան է հոգեբանական կորուստը, հաշվել հնարավոր չէ։ Վայրագության սպիները երևում են ոչ միայն մաշկի վրա, այլ նաև արտահայտվում նրանց աչքերում, նկարներում, խաղերում, քնի մեջ երազներում։ Չնայած հայրենիքում շարունակվող ողբերգությանը, երեխաներն ուզում են վերադառնալ, ու մեծ են նրանց հույսերը, որ վերադառնալիս կտեսնեն ազատ հայրենիք։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։